Փոփոխված ու վերածնված, այսպիսին է հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող նոր օրինագիծը, որն արժանացավ Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատի հավանությանը։ Կողմ քվեարկեցին ազգային ժողովի բոլոր 21 պատգամավորները։ Համակարգող խորհրդի համանախագահի խոսքով ազգային ժողովում օրինագծի ընդունումն արդեն իսկ հաջողություն է։ Շատ ուրախ ենք, մեզի համար հաջողություն մնե եւ ուշ ունենք, որ մինչեւ վերջ պիտի լա եւ պետք է սենատը իմա ինքնալ կվեզա, բայց մեզի համար հաջողություն մնե եւ շատ ուրախ ենք։ Ուշ ունենք, որ իմա ասրենք Video und Tunvi as horti gourmet բայց անշուշտ քիշմը ժամանակ պետք է։ Մեկնարկը հաջող է, ինչպես եւ նախորդ օրինագծի դեպքում։ Այժմ հերթը սենատինն է, որտեղ օրինագիծը կքննարկվի այս տարվա սեպտեմբերին։ Հուսով ենք, որ Ֆրանսիայի սենատը եւս կհաստատի այս նախագիծը եւ դա կստանա օրենքի ուժ, եւ այս քայլով Ֆրանսիան եւս մեկ կարևոր արժեքավոր քայլ կկատարի ցեղասպանությունների մարդկության դեմ հանցագործությունների կախարգելման վերգործում։ Ընդունման դեպքում փաստաթուղթը կվերադառնա ազգային ժողով եւ այս փուլից հետո միայն կստանա իրավական ուժ։ Ըստ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահի, փաստաթղթի հաղթարշավն ուղեկցվում է հայկական կազմակերպությունների ակտիվ ու արդյունավետ աշխատանքով, ինչն օգնում է վստահորեն հակազդել օրինագիծը տապալելու թուրքական ջանքերին։ Վստահ է, որ թուրքերուն գողմեն ջնդումները շատ-շատ մեծ են ֆրանսական դերությունի վրա։ Օրինագծի նախնական տարբերակը մշակել ու կառավարությանն էր ներկայացրել Վալերի Բուայեն դեռ 2011 թվականին։ Ազգային ժողովի եւ սենատի բոլոր խմբերի հավանությանն արժանանալուց հետո փաստաթղթի ընթացքը կասեցրեց սահմանադրական դատարանը։ Նոր նախագծի հեղինակը հենց Ֆրանսիայի կառավարությունն է։ Այն մշակվել է նախագահ Օլանդի հանձնարարությամբ եւ նախորդ օրինագծի վերաբերյալ սահմանադրական դատարանի եզրակացությունը հաշվի առնելով։ Օրինագիծն ընդունելու դեպքում հայոց ցեղասպանության ժխտումը Ֆրանսիայում կպատժվի 1 տարվա ազատազրկմամբ 45,000 եվրո տուգանքով։ Գանե Ղազարյան, ժամալարատվական։